Էլեկտրաէներգիայի թանկացման հետևանքով սպասելի է 4-ից մինչև 5% գնաճ, այսօր հայտարարել է Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Նրա խոսքերով թանկացման հետևանքով տուժելու են հատկապես փոքր եւ միջին ձեռնարկությունները։ Թեւավոր խոսք ասում է, փայտը երկու ծայր ունի, այդ երկու պրոբլեմ կա։ Ուզենա գնաճ անել, որպեսզի իր երկամտարությունը ապահովի, ինքը շուկայից կարող է դուրս թռնի, որտեղ այսօր սուպերմարկետները կամ խոշորները, միսները շատ ուժեղ մրցակցում են, եթե չի անելու, ինքն է արդեն դատապարտվա դուրս գալու։